Ողջույն բոլորին։ Մեզ համար նաև շատ կարևոր թեմա է լուսինը եւ իր ազդեցությունը մարդկանց վրա։ Լուսինը առհասարակ երկրի միակ արբանյակն է, որն ազդում է մեր մոլորակի վրա միանգամից երկու կողմից։ Ֆիզիկապես լուսնի ձգողականության ազդեցության տակ տեղի են ունենում մակընթացություններ եւ ծովերի ու օվկիանոսների մակարդակի տատանումներ։ Էներգետիկորեն լուսնային փուլերի ազդեցությունը մարդկանց վրա դրսևորվում է որպես տրամադրության տատանումներ, ակտիվությունը փոխարինվում է անտարբերությամբ։ Լուսինը պատասխանատու է առաջնային ռեակցիաների, հույզերի, անվտանգության զգացողության, ինտուիցիայի, ընտանիքի և տոհմի, անշարժ գույքի, անգիտակցության, երազների, ենթագիտակցության, ռեֆլեքսների, տպավորության նաև սննդի և մեր անցյալի համար։ Եկեք ավելի մանրամասն խոսենք լուսնի մասին։ Երեխայի հորոսկոպում այն ամենակարևոր տեղն է զբաղեցնում։ Դրանով կարելի է որոշել երեխայի ռեակցիաները, մոր հոգեբանական ընկալումը, խոցելիությունը և հուզականությունը։ Իմանալով այս ցուցանիշները, կարող եք երեխային տրամադրել ճիշտ հոգեբանական աջակցություն։ Կանանց աղյուսակում ցույց է տալիս ներքին անվտանգության զգացողություն, հարմարավետության և հանգստության զգացողություն և ինչպես և որտեղ կդրսևորվեն զգացմունքները։ Տղամարդու աղյուսակի մեջ ավելացնում է ապագա կնոջ կերպարը, կյանքի և ընտանիքի կարևորությունը։ Թույլ, չզարգացած լուսինը կարող է վկայել անինքնավստահության, ձեր զգացմունքները կառավարելու անկարողության, կասկածների, անհանգստության, անքնության, ընտանի կենդանիների հաճախ կորստի, վատ աճող փակ բույսերի և կանանց ցիկլերի խանգարման մասին։ Իդեպ յուրաքանչյուր մոլորակ համապատասխանում է շաբաթվա իր օրվան։ Լուսնի համար դա երկու շաբթին է։ Ավելի լավ է այս ժամանակը տրամադրել երեխաների հետ զբաղվելով։ Ժամանակ հատկացրեք ձեր մայրիկին, զբաղվեք կանխատեսմամբ, գուշակությամբ, էքստրասենսորային կարողությունների զարգացմամբ նույնպես։ Հանգստյան օրերին մենք հանգստանում ենք, բայց շաբաթվա սկիզբը նվիրում ենք 4-րդ տան հովանավորուհուն։ Ցանկանում եք ավելի իմանալ ձեր անձնական լուսնի մասին, ապա կարող եք օգտվել նաև կարճ հարցադրումներից, որոնց որ ինձ մոտ կան։ Նաև հիմա կներկայացնեմ լուսինը նշաններում, ձեր քարտեզում, հակիրճ տարբերակով։ Այսինքն ձեր լուսինը որ կենդանակերպի նշանում է գտնվում։ Եթե ձեր լուսինը գտնվում է խոյ նշանում, խոյը միշտ առանձնանում է ամբողջից։ Նրանք ամբողջ կյանքում ձգտում են փառքի, թեկուզ նեղ շրջանակներում։ Նրանք լավատես են և կենսուրախ։ Եթե ձեր լուսինը գտնվում է ցուլ նշանում, ցուլերը սիրում են հարմարավետություն, հանգիստ ապրելակերպ և հանգստություն։ Նրանց համար կարևոր է ունենալ լավ բնակարան։ Լուսինը եկվորյակներում։ Եկվորյակները չունեն ռեակցիայի բարձր արագություն և անսպառ էներգիա։ Նրանք պետք է պարբերաբար կանգ առնեն, դադար վերցնեն, փոխեն գործունեության տեսակը, որպեսզի սթրեսի չենթարկվեն։ Եթե ձեր լուսինը գտնվում է խեցգետին նշանում, խեցգետիններն ուժեղ են և ինքնաբավ։ Նրանք միշտ ունեն այն ամենը, ինչ անհրաժեշտ է կյանքի համար, և նույնիսկ ավելին։ Նրանք գիտեն, թե ինչպես պետք է խնայել։ Եթե ձեր լուսինը առյուծ նշանում է, առյուծները պայծառ ու գրավիչ են, ամբողջի մեջ նրանք իրենց հանգիստ են զգում և հաջողությամբ են իրականացնում իրենց ցանկությունները հասարակության մեջ։ Նրանք գիտեն, ինչպես ներկայանալ։ Եթե ձեր լուսինը կույս նշանում է, կույսերը շատ աշխատասեր են և գործնական։ Նրանք գիտեն, թե ինչպես հարմարվել կյանքի ցանկացած իրավիճակին և դրանից օգուտ քաղել։ Կենցաղային հարցեր լուծելիս հավասարը չունեն։ Եթե ձեր լուսինը կշարք նշանում է, կշարքները խաղաղասեր են և դիվանագետ։ Նրանք հասկանում են աշխարհի անհամապատասխանությունը և ընդունում այն և չեն փորձում վերափոխել այն իրենց հարմարության համար։ Նրանք չեն սիրում ծայրահեղություններ։ Եթե ձեր լուսինը կարիչ նշանում է, լուսնային կարիչները նույնպես բազմակողմանի են և խորհրդավոր։ Ինչպես իրենց հովանավոր մոլորակը, նրանք հակված են տրամադրության հաճախակի փոփոխությունների,
վառ զգացմունքների, պորտկումների և սկանդալների։ Եթե ձեր լուսինը աղեղնավոր նշանում է։ Աղեղնավորները կարողանում են հարմարվել կյանքի տարբեր հանգամանքներին։ Նրանք հեշտությամբ հարմար դիրք են գտնում իրենց համար։ Եթե ձեր լուսինը այդ եղջյուրում է, այդ եղջյուրները աշխատասեր են, զգույշ և շրջահայաց։ Նրանք չեն ձգտում ցուցադրել իրենց զգացմունքները։ Նրանց գործողությունները առաջնորդվում են մտքով։ Այդ իսկ պատճառով ուրիշների համար հաճախ դժվար է հասկանալ այդ եղջյուրների անհանգստությունները։ Եթե ձեր լուսինը ջրհոսում է, ջրհոսներն իրենց հարմարավետ են զգում մարդկանցով շրջապատված։ Նրանք ունեն բազմաթիվ ընկերներ, հետևորդներ, հարազատներ, որոնց լիովին վստահում են։ Կարող է օգնության դիմել ջրհոսներին և խորհուրդներ խնդրել։ Նրանք երբեք չեն հրաժարվի։ Եթե ձեր լուսինը ձկներում է, ձկները խորհրդավոր և երազգուտ են։ Նրանց կյանքը հարուստ է հոգևոր առումով։ Ձկները հաճախ հայտնվում են ստեղծագործական մասնագիտություններում, ինչպիսին են նկարչությունը, երաժշտությունը կամ խորեոգրաֆիան։ Այսքանը, սիրելիներս, մի փոքր հակիրճ տարբերակով լուսնի ազդեցության մասին, բոլոր նշաններում։